Ողջույն Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք բոլորին դեմ եմ կուսակցության պատգամավորության թեկնածու Արամ Քոչարյանին։ Բարև ձեզ, պարոն Քոչարյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Սիրով։ Պարոն Քոչարյան, քարոզարշավն արդեն նախընտրական մոտենում է ավարտին, շատերի գնահատմամբ ամենակրեատիվ ու տարբերվող քարոզարշավը հենց բոլորին դեմ եմներ։ Ինչպես է գնահատում այս ընթացքը, որքանով ձեզ հաջողվեց ընտրողներին հասցնել այն, ինչ ցանկանում էիք եւ այն ամենաանտարբեր հատվածին, որ նույնիսկ որոշել էր ընտրության չգնալ։ Բարի։ Փորձեմ մի քիչ ավելի խորքից գամ, էլի։ Նայեք, բոլորին դեմը ունի հստակ կոնկրետ ծրագիր, ինքը քարոզարշավը մի կողմ, բայց կոնկրետ ծրագիր ունենք, որ միտված է նրան, որ կարողանանք քաղաքական դաշտը բարեփոխենք, որովհետեւ մենք տեսնում ենք ու մեր գնահատականը այն է, որ քաղաքական դաշտը օկուպացվում է կամ իշխանության կողմից, կամ միլիարդներ ունեցող խաղացողների կողմից, կամ ինչ-որ նախկին ղեկավարների կողմից։ Իսկ իրականությունը այն է, իմ պատկերացրած Հայաստանը այն է, որ միլիարդատերերը չեն կարող գան ուղակի Հայաստանում դառնան իշխանության, նախկին ղեկավարներին մենք բոլորս տեսել ենք, ապրել ենք այդ մարդկանց ղեկավարած պետությունում, իրանք նույնպես չեն կարող գալ իշխանության, ներկա իշխանությանը մենք տեսել ենք իրենց գործունեություն, տեսել ենք ինչ աղետներ է եկել մեր գլխին, իրանք էլ իրավունք չունեն մեր կարծիքով գան իշխանության։ Ու այս խնդրից ելնելով, հա, որ մենք փաստացի այս ընտրություններին էլ կանգնելու ենք էլի նույն ընտրության առջև, մենք որոշեցինք լուծում գտնել։ Ու լուծումը շատ հստակ էր մեր համար, երբ որ մենք սկսեցինք, մենք մասնագիտությամբ հիմնականում ծրագրավորողներ ունենք, սկսեցինք ընտրական օրենսգիրքը որպես ծրագիր նայել ու հայտնաբերեցինք շատ պարզ հստակ համակարգային խնդիրներ, որից որ բխում է այս ամեն ինչը։ Ու այդ համակարգային խնդիրներից մեկը հետեւյալն է, որ մենք ունենք սահմանության մեջ կանոն մեծամասնության դրույթ, որը որ 2015 թվականին Սերժ Սարգսյանի ընդունած սահմանադրությունով է մցվել, դա ինչի մասին է, փաստորեն մենք պարլամենտական երկիր ենք, բայց այդ դրույթը սահմանում է, որ այդ պարլամենտական երկրում մեկը անպայման մի ուժ պետք է իշխանություն ստանա, մի կուսակցություն, այսինքն ինքը նենց է սարքած, որ անպայման մի կուսակցություն ստանա, բայց պարլամենտական երկրի դրա մասին չէ, հանեք, չգիտեմ, թագավորություն սարքեք, ինչի համար եք պարլամենտական սարքել։ Մենք ուզում ենք այդ դրույթը վերացնենք, երկրորդը, մենք ունենք ընտրական շեմ հիմա այն ժամանակ 21-ին եղել է 5%, հիմա 4% է, այդ ընտրական շեմը հստակ է, ես ոնց որ բոլորին եմ ասում, ձեզ եմ ասում, մեր լսողներին եմ ասում, ապա ոչ մի կուսակցական բան չեմ ասում, էլի հստակ է ու կապ չունի որ ճամբարից, հստակ է, որ այդ 4% շեմը չափից դուրս բարձր շեմը Հայաստանի Հանրապետության ներկա քաղաքական իրավիճակի համար 2021 թվականի ընտրություններին միայն երկու ուժ այդ շեմը կարած է հայտարարի, երկու ուժ Նիկոլ Փաշինյանը ու Ռոբերտ Քոչարյանը, ուրիշ ոչ մի ուժ չէ։ Ես ոնց որ անձամբ հրաժարվում եմ հավատալ, որ ես այն Հայաստանի Հանրապետությունում եմ ապրում, որ իրանց ներկայացնող քաղաքացիներին ներկայացնող խորհրդարանը դա Նիկոլ Փաշինյանի ու Ռոբերտ Քոչարյանի ուժն է, բայց իմ հավատալ չհավատալը մի կողմ, փաստերն էլ են դրա մասին խոսում։ Ընտրություններին մասնակցել է ընդամենը 50%-ը, այդ 50%-ի 53%-ն ամենակ Նիկոլ Փաշինյանի օգտին քվեարկել եւ այլն, դա 250,000 քաղաքացի ձենա տվել ուրիշ կուսակցությունների, ովքեր որ չեն անցել ազգային ժողով, փոշիացել են ու իրանք ոչ ռեսուրս են ունեցել, ոչ լծակ են ունեցել, որ կարողանան քաղաքական գործունեություն ծավալեն։ Մենք պնդում ենք, որ այդ ընտրական շեմը չափից դուրս բարձր ու մենք պետք է դա իջացնենք 1% ու ամենակարևորը մենք ուզում ենք, որ քաղաքացին ունենա բոլորին դեմ եմ քվեարկելու արդեն իրավական տարբերակ, ոչ թե այս ֆորմատով, որ մենք հիմա մենք ենք, որ կուսակցություն ենք ստեղծել մաքսիմալ նմանացնելով բոլորին դեմ եմ տարբերակին, բայց իրավական բոլորին դեմ եմ քվեարկելու տարբերակ լինի։ Դա երկու առավելություն ունի։ Մեկը այն է, որ եթե քաղաքացին բոլորին դեմ եմ, եկեք մի ստիպեք իրան, ինքը գնա անպայման ինչ-որ մեկին ընտրի, մեր ընդդիմախոսները կասեն, որ դա դուք քաղաքացու վրայից պատասխանատվության բանը ուզում եք գցեք, դե որ չընտրի, ինչ կապ ունի, այդ մարդիկ չեն գնում ընտրության։ Գցվում է իրանց այդ պատասխանատվությունը։ Ավելին, բոլորին դեմ եմ քվեարկելը կոնկրետ պատասխանատվություն է քաղաքացու համար, որովհետև երբ որ դու բոլորին դեմ ես քվեարկում ու բոլորին դեմ եմ քվեարկած մարդկանց տոկոսով ազգային ժողովում դատարկ մանդատներ է ստեղծվում, դա ստեղծում է քաղաքական ճգնաժամ։
Այսինքն բոլորին դեմ եմ քաղաքացիները, երբ որ իրենք գնալու են բոլորին դեմ եմ քվեարկեն, գիտակցված, հատուկ, միտումնավոր գնալու են, որ քաղաքական ճգնաժամ լինի։ Դա այդ մարդկանց կամքի արտահայտումն է։ Ու երկրորդ կարևորագույն կետը հետեւյալն է, որ մենք տեսնում ենք, որ հիմա քաղաքական դաշտում քարոզչությունն ու մրցակցությունը հետեւյալ տրամաբանության մեջ է։ Երբ որ դու մեծ ուժ ես, եկեք իշխանության տեսանկյունից, երբ որ դու իշխանություն ես, դու ունես հստակ քո ընտրողների քանակը մոտարապես իրենց գիտես, իրանց հետ շատ լավ աշխատում ես, իրանք քո վարչական ռեսուրսի ծառի միջոցով կապեր ունես եւ այլն եւ այլն եւ այլն։ Քեզ քարոզչության ընթացքում հետաքրքրում է երկու խնդիր լուծել։ Առաջինը այն է մոբիլիզացնել քո ընտրողներին, օրինակ, այսինքն իրանք հանկարծ չմտածեն, էլի, դե մեկա կրում են, իրանք չգնան, մոբիլիզացնել, դա ոնց է արվում, օրինակի համար արվում է, որ մենք չլինենք պատերազմա լինելու։ Դրան հավատում է այն, ով որ հավատում է իշխանությանը, իրանք մոբիլիզացվում են, գնում են ընտրության, ու երկրորդ, ավելի կարևոր կետը այն է, որ քեզ հետաքրքրում է այն չկողմնորոշված 30-40%-ը հանկարծ չգնա ընտրության, որտեվ այդ 30-40%-ը պրոբլեմ են։ Դու չգիտես նրանք ում են ընտրելու, ոնց են ընտրելու, կարող է իրար հետ մոբիլիզացվեն մի բան դառնան։ Դու ոչ մի բան չգիտես, դրա համար քեզ ձեռ է տալի այնքան զզվանք, ատելություն, հիասթափություն, նենց իրավիճակ ստեղծես, որ մարդիկ հասկան, արա դե ճիշտ եմ, էլի որ չեմ գնում ընտրություններին, մեկա բան չի փոխվելու, դա էլ երկրորդ ստրատեգիան է։ Հիմա երբ որ դու ավելացնում ես բոլորին դեմ եմ քվեաթերթիկ, այս ստրատեգիան կոտրվում է։ Իշխանությունը ու մեծ այս ինչ-որ հարուստի կուսակցություն կամ եւ այլն, իրանք այս ստրատեգիան չեն կարողանում իրագործել, որովհետեւ եթե իրանք սկսեն մարդկանց զզվացնել, դրա ալտերնատիվը ոչ թե այնա, որ մարդը չի գնա ընտրության, այլ կգնա բոլորին դեմ եմ կքվեարկի, մտ լուրջ պրոբլեմ կսարքի։ Քո համար կարող է չկանաս նույնիսկ իշխանություն ձևավորես ազգային ժողովում։ Սա է մեր հստակ ծրագիրը։ Հիմա ցավոք սրտի այն իրավիճակում, որտեղ որ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտն է, այս ծրագիրը փողոցում փոխանցել անհնար է։ Մենք չենք կարա ինչ-որ բուկլետ վերցնենք, դուրս գանք փողոց ու այդ փողոցում մարդկանց ասենք էսա, նայեք, այս ծրագիրն է ինչ-որ համոզենք եւ այլն եւ այլն։ Չի աշխատելու դա, Հայաստանի Հանրապետություն ցավոք սրտի ծրագրային ընտրություններ ուղղակի տեղի չեն ունենում, ու մենք ինչ ենք փորձել անել ու ինչը հստակ փաստացի աշխատել է, ու մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ եթե ծրագրային ընտրություն չկա, օրինակ շատ ուժեր կան հիմա, իրանք բողոքում են, ասում են դե ծրագրային ընտրություն չկա, ու սաղուր մենակ էդ են ասում։ Ոչ մի ձև չեն փորձում լուծում գտնել։ Հիմա մենք գտել ենք դրա լուծումը։ Դրա հստակ լուծումը հետեւյալն է. դու մարդիկ пассивացած են, հոգնած են, զզված են։ Դու մարդկանց առաջարկում ես ինչ-որ քաղաքական product ոչ sense ամբողջական ծրագրի տեսքով, բայց ինչ որ մեսիջով։ Օրինակ, ջուր ծեծել, ցեղ շպրտել, այն ինչը որ իրանք գիտեն։ Այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գիտեն այդ ամեն ինչի մասի, բոշկա գլորել, այդ ամեն ինչը գիտեն։ Դու առաջարկում ես իրանց դա իրանց ուշադրությունը գրավում է։ Իրանք ասում են, այ մի վարքյան, էս ինչ են անում։ Բոշկա են գլորում։ Ինչա սրանց անունը, բոլորին դեմ են։ Հա, հələ սպասին նայեմ ինչա։ Ոչ բոլորն են դա անում։ Մենք կարող է օրինակի համար, ասենք ինձ թվում է մենք միլիոնից ավել քաղաքացու ուշադրություն հաստատ գրավել ենք, հաստատ այդ 1 միլիոնը չի մտնում մեր ծրագիրը նայում։ Բայց մենք հստակ տվյալներ ունենք, մեր կայքը հատուկ կառուցված անենց, որ միայն մեր ծրագիրն է գրած դրա մեջ, երբ մենք սկսեցինք այս տեսակ քարոզարշավը, քարոզարշավից առաջ մենք հայտարարում ենք մենակ մեր ծրագրերի մասին, ուրիշ ոչ մի բան չենք անում, մեր կայք մտնում էր օրական 500 հոգի։ 500 մարդեր ընդամենը մտնում։ Մեր քարոզարշավը սկսելուց հետո միանգամից մեր կայք մտնողների քանակը դարել է 5000, հիմա հասել է 10000 օրական, ունիկալ 10000 մտնող։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մեր ստրատեգիան աշխատում է։ Այո, ծրագրերին չեն լսում, բայց մենք գտել ենք ձև, միջոց մարդկանց քաղաքականապես ակտիվացնելու, որի միջոցով իրաց բերում ենք դեպի մեր ծրագիր, բացատրում ենք, թե մենք ինչ ենք անելու։ Հաշվի առնելով սա, ինչ եք կարծում, անցողիկ շեմը 4%-անոց կհաղթարեք ու կարողանաք ձեր ծրագրերը կյանքի կոչել, որոնք ունեք ձեր առաջ տրված։ Նայեք, ես մոտ մի տարի է ինչ ակտիվ քաղաքական գործունեություն եմ անում, ես այս մի հատ բան եմ նկատել, որ քաղաքական դաշտում քաղաքական գործիչները ինձ թվում է, իմ գնահատականը, այդպես ինչ որ մի հատ միֆ ունեն, որ իրենց թվում է, որ իրան գալի ինչ որ ինքնավստահ բաներ են խոսում, բան աշխարհից կտրված, մենք երկրորդ ուժն ենք, երրորդ ուժն ենք, մենք 100% արդեն անցողիկ շեմը հայտարարել ենք, մասնաց բաներ են ասում, ու դա աշխատում է։ Ես ոնց որ
կարող է միգուցե աշխատում է, բայց ես ազնվորեն հրաժարվում եմ նման բանից, ես հրաժարվում եմ ասեմ, որ մենք այդ անցողիկ շեմը հայտարարում ենք, որտեղ չգիտեմ, ու դուց իմանամ։ Մենք դրա սոցիոլոգիական հարցումներ կան, որտեղ որ հստակ ցուցադրված է, նույնիսկ բանը, այդտեղ երկու հարցման կարամ ասեմ, IRI հարցումը կա ու Gallup-ի հարցումը կա, անդե մի դեպքում 2% ենք, մի դեպքում 1% ենք, բայց հստակ է, որ այդ հարցման նախորդ հարցումները, 20 օր առաջվա հարցումները, երկուսի դեպքում էլ մենք 5-ից 10 անգամ աճել ենք, ու այդ տեմպը մենք պահպանում ենք։ Այդ հարցումները անշնորհակալ գործ է այդ հարցումների վրա հենվելը, եթե օրինակ դուք նայեք Արժանահավատ չեն դրանց հարցերը։ Արժանահավատության կտորը չի, ես ամեն դեպքում չեմ խուսափի գնահատական տամ, որ այդ հարցումները հաստատ ինչ-որ քաղաքական մոտիվացիա ունեն, բայց ոնց որ նույնիսկ եթե չունենան էլ, նեն չի, որ դրա այդ ինչ որը դա տենում եք, դա ելնելու ընտրությունները, նայեք 2021-ի IRI վերջին հարցումը համեմատեք ընտրության վերջին արդյունքների հետ, ընդհանրապես իրար հետ կապ չունեցող թվեր են։ Նայեք նույն Gallup-ի հարցումները 2021-ին, նայեք արդյունքները, Gallup-ի հարցումներով, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանը հաղթում։ մոտարապես նենց էր, որ կարող է ԿՊ-ն շեմ չհաղթահարել, էլի, տենց պատկեր էր։ Այսինքն այդ հարցումները ամեն դեպքում չեն արտացոլում այդ վերջնականը։ Ես կարամ հետեւյալը մեր ուժի տեսանկյունից ասեմ, ու ինձ թվում է քաղաքացիները դա տեսնում են, մենք ազնվորեն ոչ մի րոպե, ժամ չենք խնայում, հնարավոր մեզ հասանելի ռեսուրսներով, մտքով, տարբերակներով մեր քաղաքացիներին հասնելու ու մաքսիմալ ստեղծելու բոլոր հնարավորությունները, որ մենք մեր իրական վերջնական ծրագիրը իրագործենք։ Բոլորին դեմը արդեն դուք էլ դրա մասին խոսեցիք, մի շարք յուրօրինակ ակցիաներ իրականացրել ցեխ շպրտելու, բոշկա գլորելու, գործ կարելու եւ այլն։ Քարոզարշավին հաշված օրեր են մնացել, եթե գաղտնիք չէ, այլ ինչ կրեատիվ այդպես ակցիաներ եք անելու, ինչպես եք ավարտելու քարոզարշավը։ Նայեք, մենք օրինակ 3 չնախատեսված ակցիա էր, այսինքն մեր այդ հիմնական ակցիաները, որոնք որ անում են, իրենք պլանավորված են, գիտենք ինչ պետք է անենք, 3 արել ենք չնախատեսված ակցիա, գործ կարելու ակցիաներ, ինքը նվիրված էր ի պաշտպանություն հիմնականում Արտուր Օսիպյանի, ինչպես նաև տարբեր քաղաքական ու ոչ քաղաքական գործիչների, ովքեր որ քաղաքական հետապնդման են ենթարկվել, բայց ինչու առաջնային Արտուր Օսիպյանին, որովհետև կոնկրետ Արտուր Օսիպյանի դեպքում շատ հստակ է, որ նույնիսկ իշխանությունները չեն էլ կարողացել ինչ-որ մանիպուլյացիոն բան գտնեն, թե ինչի համար են իրան դա արել։ Այսինքն նույնիսկ հիմնավորումն էլ չեն գտնել, որ sense փոխեն մանիպուլացնեն ժողովրդին, ասեն, հա, չէ, նայեք, այս sense բան է արել, դրա համար ենք բռնել։ Այսինքն այդ դեպքում շատ հստակ է ու ինչպես նաև շատ կարևոր է այն փաստը, որ Արտուր Օսիպյանը հացադուլ է անում, արդեն 16-րդ օրն է, ու մենք ուղղակի չէինք կարա չանդրադառնանք դրան, ինչը եւս մի անգամ ապացուցում է, որ այն ստրատեգիան, ինչը մենք կիրառում ենք, բավականին աշխատում է, որովհետեւ տարբեր գործիչներ տարբեր ձևերով փորձեցին Արտուր Օսիպյանի հարցը բարձրացնել, մեր գործ կարելու ակցիան այդ հարցը բերեց սարքեց օրակարգ, հետո դուք կարաք նայեք հմեկում, տարբեր քաղաքական ուժեր միացան այդ թեմային, սկսեցին բարձրաձայնել ու ես նախ ողջունում եմ մնացած, եթե չեմ սխալվում, նոր ուժն է հայտարարել աջակցություն ու միասնության թևերը, ես ողջունում եմ իրանց այդ արարքը, որովհետև ամեն դեպքում իդեպ էլ ասեմ, ես օրինակ Արտուր Օսիպյանին անձամբ չեմ էլ ճանաչում ու դա կարևոր չի, ինձ թվում է մեր հասարակության մեջ այդ խնդիրը դա անձամբ ճանաչելու հարցը չի, ինչը որ դու տեսնում ես հստակ անարդարություն, անկախ ով է ոնց է, դու պետք է այդ անարդարության դեմ պայքարես ու ես էլ եմ, ճիշտ ասած, ես ինձ էլ եմ շատ հարցերում մեղավոր զգում, որ տարբեր ժամանակներ ես տեսել եմ ինչ-որ անարդարություն, բայց հետո այդ անարդարությունը սկսել եմ ինձ հիմնավորել, չէ, բայց մեկը ինքը լավ մարդ չի, պատկերացնում եք ու ոնց որ չեմ պայքարի, նախ քաղաքական process-ների մեջ չեմ եղել, սովորական քաղաքացի եմ եղել, ընդ չի որ ես իմիշ կարայանի պայքարեի, բայց մեկը ունեցել եմ այդ միտքը, ինքս ինձ բացատրել եմ եւ այլն ու նաեւ այդ իմ անփութության արդյունքում է, որ մենք ունենք հիմա Արտուր Օսիպյան նաև իմ որպես քաղաքացի անփութության արդյունքում է, որ Արտուր Օսիպյանի հետ այսպես աբսուրդ ձևով են վարվել։ Հա, իսկ մեր ակցիաների հետ կապված մենք 2-3 բան դեռ ունենք պլանավորած, ցավոք սրտի չեմ կարող ասեմ, ձեզ ասել եմ բանից առաջ։ Այո, դուք նշում եք, որ պետք է յուրօրինակ այդ ձեր մտքերով կրիատիվ հասնեք քաղաքացիներին, ձեր թիմակիցները նաև այդպես յուրովի են ներկայանում բանավեճերին նույնիսկ նախընտրական
պոպկորն ուտելով, զանգակներով, եւ նշեցիք, որ նաեւ կային հարցումներ, որոնցով ձեր վարկանիշն ավելի աճել էր, բայց այնուամենայնիվ կան քաղաքացիներ, որ ձեր այս պայքարի տեսակ, այս ակցիաները անլուրջ են դիտարկում, ասում են, որ անլուրջ եք վերաբերում այս ամենին, ինչպես եք մտադիր այդ քաղաքացիներին տանել ընտրատեղամաս ու այնպես անել, որ քվեարկեն ձեր օգտին։ Ես օրինակ այն ինչը որ մենք անում ենք, սկսած ակցիաներից վերջացրած բանավեճերով, չեմ սարկազմ չկա, էլի բացառապես, ես ոչ մի անլուրջ քայլ չեմ տեսնում։ Ազնիվ եմ ասում, ընդհանրապես մեր քայլերից ոչ մեկում անլուրջ քայլ չկար։ Ես շատ ուրախ եմ ու բնական է, որ այդ մեր ակցիաները մարդկանց մոտ ժպիտ ու հետաքրքրություն է, ոչ, այսինքն ինչ քաղաքական գործունեությունը պետք է անպայման նենց լինի, որ մարդկանց մոտ ատելության ու զզվանքի էմոցիա կամ երկիր կորցնելու կամ երկիր փրկելու սենց ինչ որ էգզիստենցիալ էմոցիաներ առաջացնի, որ մտածեն լուրջ է։ Ով ասե որ տես պիտի լինի քաղաքականությունը։ Ես ասում եմ, տես պիտի չլինի։ Քաղաքականությունը պետք է նես լինի, որ մարդիկ դրական էմոցիաներ է ստանում։ Հիմա ես այդ մեր քաղաքացիներին կոչ եմ անում իսկապես փորձել նայել, թե մենք իսկապես ինչ ենք անում, այսինքն մենք չենք ելնում ինչ-որ կապիկություն կամ ինչ-որ դերասանություն անում։ Այդ մեր արած բոլոր քայլերի մեջ հստակ քաղաքական մեսիջներ կա, ես օրինակ հարց տամ, ասենք, այդ ՀՄԷԿ-ի առաջի բանավեճի ժամանակ բացի պոպկորն ուտելուց, ինչ կարային մեր քաղաքացիները ուրիշ իրանց համար ստանային այդ բանավեճից հետո։ Այ ոչ մի բան։ Այ ոչ մի բան չեն կարա ստանային, կարային այդ իդեպ շատ հավես էր, ես օրինակ նայել եմ, բավականին հավես բանավեճ էր, էմոցիոնալ, շուխուրով եւ այլն, մարդիկ կարային նստեն պոպկորն ուտեն, իդեպ մեր շատ մարդիկ մեր էջին ուղարկում էին, թե ոնց էին իրանք տունը այդ ժամանակ պոպկորն ծարքե, պոպկորն դրա ու Միքայելի հետ on-line պոպկորն էին ուտում։ Ես պաշտոնապես եմ ասում, մեր ակցիաները պլանավորելուց ոչ միտեղ մենք միտք չունենք անլուրջ բան անելու, այդ բոլորը լուրջ ակցիաներ են ու մենք այդպես է շարունակելու ենք։ Նախընտրական քարոզարշավը ընթացավ, տեսանք, որ բավականին լարված կարծես թե Նիկոլ Փաշինյանը նախկինում եթե վիրավորում էր օրինակ միայն այսպես կուսակցության ղեկավարներին, այդ վիրավորանքներից բաժին հասավ նաև շարքային քաղաքացիներին, մասնավորապես արցախցիներին, մենք տեսանք, թե ինչ վերաբերմունք էր ցուցաբերում, ինչով եք այս միտումը պայմանավորում դուք, արդյոք Փաշինյանի ագրեսիան կապված է նրա հետ, որ նա իշխանությունը կորցնելու վախ ունի։ Չէ, ես մի հատ բան, իդեպ շնորհակալություն այդ հարցը տալու համար, որ ես մտքով կիսվեմ, մեր տրադիցիոն այս կլասիկ ընդդիմությունը, այսպես ասած, տիտուլային ընդդիմությունը միշտ փորձում է համոզել հետևյալի մեջ, որ իշխանությունները դեբիլ են, հիստերիկ են, բան հաշվարկող չեն, խառնաշփոթ բաներ են անում եւ այլն, ու դրանով իսկ փորձում է ստեղծի շղարշ, որ հեսա արագի մեջ իրաց հարցերը կլուծենք։ Դա ես մոտավորապես գնահատում եմ, իհարկե շատ անհամեմետալի բաներ եմ համեմատելու հիմա, բայց զուտ ուզում եմ կոնցեպտը ասեմ, էլի։ Նույն մոտեցումը կար մեր մոտ բանի ժամանակ, պատերազմից առաջ մենք վերաբերվում էինք մեր հակառակորդին Ադրբեջանին, որ իրանք բան, շորով են դրանք պատերազմ չեն կարող անել եւ այլն, չէ՞, դուք էլ գիտեք, այդ հստակ է, բոլորս գիտենք։ Իհարկե սա քաղաքական պայքարի մասին է, բայց քաղաքական հակառակորդներ են այս մարդիկ։ Իսկ մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ դու քո քաղաքական հակառակորդներին երբեք դի չթերագնահատես։ Դու քաղաքական հակառակորդներին պիտի մտածես, որ քո քաղաքական հակառակորդները շատ սուր մտքով հաշվարկող, այսպես ասած քաղաքական կենթայիներ են ու իրանք անելու են իրանց շահից բխող բոլոր քայլերը ու դու պետքա փորձես ինքդ ավելի խելացի լինես իրանցից, որովհետև հակառակ դեպքում, երբ որ ստեղծվում է մի իրավիճակ, որ դու նայում ես, ասում ես, հո, էսի գիժա, սրան հեսա արագի մեջ կհանենք, դա ոչ մի ձև չի ստեղծում մարդկանց մոտ ներքին ռեսուրս, որ մտածի ոնց է հնարավոր հասնել իշխանափոխության, դե որտեվ պարզ է, չէ, դե մեկը գիժա պետք է հանել։ Էլ ինչ մտածեմ ես, էլ ոնց պլանավորեմ։ Սա իրանց տոտալ ֆեյլերներից մեկն է, որ այս նարատիվը պատտվում է, մենք օրինակ կարամ ասեմ, որ
մենք թե տիտուլային ընդդիմությանը, թե իշխանությանը վերաբերվում ենք ամենայն լրջությամբ, մենք իրանց մեջ խեղկատակներ, չհաշվարկողներ, ինչ-որ sense մարդկանց չենք տեսնում, մենք իրանց մեջ տեսնում ենք մարդկանց, ովքեր որ խելացի են, մտածում են, ստրատեգիա ունեն, բաներ են կիրառում ու մենք փորձում ենք դրանց այդ իրավիճակում լուծումներ գտնել ու ես նաև կոչ եմ անում մեր քաղաքացիներն այս ամեն ինչին տենց վերաբերեն ու դեր հարցի բունեությանը վերադառնալով Նիկոլ Փաշինյանի այդ էմոցիոնալ պոռթկումները իրանք իմ կարծիքով իրանք բնական են, այսինքն ես չեմ համարում որ դա անբնական է, ասենց ինադու ինչ որ բան անում, բայց ես նաև մտածում եմ որ դա հաշվարկած է։ Այսինքն ես օրինակ հիմա որ բանավեճերի եմ գնում, տարբեր ուժեր կան ինչ որ բաներ են ասում, իմ մոտ բնական էմոցիոնալ ներսում պոռթկում ալնում։ Ես եմ որոշում այդ պոռթկումս պետքա դառնա հանրության հարց թե այդ պոռթկումս պետքա մնա իմ մեջ։ Հիմա ես վստահ եմ, որ այդ պոռթկումները հաշվարկած են, իրանք հաշվարկած են, հիմնականում հաշվարկած են, հա, չասեմ որ բոլորը կարող են ինչ-որ բաներ կա, որ իրանք չէին ուզենա անեն, այդ էմոցիոնալ պոռթկումների հիմնական խնդրեմը դա է, երբ որ դու ունես այդպես ստրատեգիա, որ դու անպայման դի պոռթկումներ անես, այդպես էմոցիոնալ անես, սաղին բան անես, այդպես ոգևորես, սաղ վատը առնելու ինձ անեք ամեն ինչ վատա, այդից նաև ստեղծում է ռիսկ, որ դու դրա ժամանակ կարող ես մի հատ նես բան անես, որ չէիր ուզում, այդ էլ է իրանք բանի մեջ, բայց ես համարում եմ, որ դրանք մեծ հաշվով հաշվարկած բաներ են, հաշվարկած քայլեր են, իրանք ամրապնդում են Նիկոլ Փաշինյանի իմիջը, որը հիմա ի դեպ շատ անհաղթահարելի է այս եղածած տիտուլային ընդդիմության կողմից, այն իմիջը, որ ինքը ժողովրդի մարդն է։ Ինքը ժողովրդի նման է, ժողովուրդ ջան, մարդիկ ջան, նայեք, ես ձեր նման էմոցիոնալ եմ, ես ձեր նման չեմ կարողանում իմ էմոցիաները կառավարեմ, ես էլ եմ նեղվում, ինձ էլ են ջղայնացնում, դա Նիկոլ Փաշինյանի իմիջն է, որը որ սուպեր ֆանտաստիկ ձևով աշխատում է, ու դա բնականաբար հաշվարկված process-ի մաս է։ Օրինակ Նիկոլ Փաշինյան ինքնատիրապետումը կորցնում է, երբ մարդիկ խոսում են մասնավորապես Արցախը հանձնելու մասին, մեղադրում են Արցախ հասնելու, սա էլ է հաշվարկված ինչ-որ բան, թե սա այն դեպքն է, որ իսկապես չի կարողանում իր էմոցիաները պահել։ Ինձ թվում է այդ ամեն ինչը նորից այդ էմոցիաները հստակ կան։ Ես չեմ մտածում, որ այդ էմոցիաները հաշվարկված օթից գալիս են, այդ էմոցիաները կան, ինձ թվում է հաշվարկած է, որ այդ հարցերին մոտենալը բան ճնշում բարթացնի, դա հարտուկ հաշվարկած, նախ երևի եկեք ազնիվ լինենք, էլի, հիմա նայեք ինքը, Նիկոլ Փաշինյանը, ասենք, տոտալ պարտություն բերած ղեկավար է, ինքը ոնց որ եկել է իշխանության, իր իշխանության ժամանակ մեր երկիրը պարտվել է, ոնց որ հստակ փաստ է, հիմի պարզ է չէ, որ ինքը էմոցիաներ ունենալ, պարզ է չէ, որ դա լինելու է, ոնց որ կոպիտ ասած, իր ցավոտ կետը, ամենացավոտ կետը ու պարզ է, որ դրա հետ կապված ցանկացած հարց sense տնենց իր մոտ էմոցիաները արթնացնելու։ Հիմա օրինակ ես անձնական իմ բանով ասեմ, ես 44 օրյա պատերազմի մասնակից եմ, այդ պատերազմի հետ կապված շատ քաղաքական գնահատականներ, որտեղ որ քաղաքական գործիչները այդ պատերազմի նույն Նիկոլ Փաշինյանը, պատերազմ կռվածների, զոհերի հետ կապված ինչ որ նսեմացնող բաներ ասում, ներսը քանդվում է, ես ներսում ոնց որ ամեն ինչ ալեկոծվում է, ու այդ երևի ոնց որ նորմալ բնական բան է, այսինքն ասածս հետևյալն է, որ Նիկոլ Փաշինյանը ընտրում է, որ այդ հարցերը բոլոր ճնշումը այնքան բարձրացնի այդ հարցերի, որ մարդիկ իմանան, արա, չէ, այս հարցով յան տվեք, կարող է այդ հարցով մի բան խոսամ, գնամ նստեմ։ Ինչը օրինակ Արտուր Օսիպյանի դեպքում հստակ մեսիջ է, որ ասում են ախպեր, այդ հարցերից գնացեք, ուրիշ հարցերով խոսացեք, այդ հարցով որ խոսացիք, ձեզ նստելու եմ։ Պարոն Քոչարյան, բոլորին դեմ եմ հայտարարում է, որ ուզում է 100-օրյա իշխանություն, խոստանալով մի շարք փոփոխություններ անել եւ ինքնակամ հրաժարվել իշխանությունից։ Որքանով քաղաքացիները վստահ լինեն, որ իշխանության գալուց հետո չեք շեղվի այս օրակարգից, օրինակ հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, երբ որ ժողովուրդը ասի կորցնեմ վստահություն, ասի որ ուզում եմ հեռանամ, ես կհեռանամ իշխանությունից, բայց տեսնում ենք թե ինչ է կատարվում։ Դա շատ լեգիտիմ հարց է, ճիշտ ասած բան է, մի քիչ
այդ հարցից նեղվում եմ հանուն արդարության, որովհետև Ներողություն եմ խնդրում։ հա ինքը լեգիտիմ հարց է։ Ինքը նայեք ոնց որ իմ տեսանկյունը ասեմ, էլի ոնց որ պատկերացեք, ես IT ոլորտում եմ եղել 15 տարի, իմ IT ստարտափ եմ արել, միջազգային բավականին հաջողված ստարտափ է եւ այլն։ Ինչ որ պահից ես ոնց որ ասել եմ, սեն չի լինի, ոնց որ ես ինչ որ բաբլում եմ ապրում։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետությունն ապրեմ, բայց ես գնացել եմ իմ IT բաբլի մեջ եմ ընկել, ըստեղ ապրում եմ, իրական Հայաստանի Հանրապետության մեծ հասարակության հետ ես կապ չունեմ, ես իմ ապագան իրանց հետ եմ կապում, բայց իրանց հետ կապ չունեմ, կապ ունեմ ինչ որ մի 3000 ինչ որ կոնկրետ տեսանկյուն ունեցող մարդկանց հետ, բայց իմ ապագան ես բոլորի հետ եմ կապում ու բոլորի համար պատասխանատվություն եմ կրում ու որոշել եմ, ասել եմ, օքեյ, գնամ քաղաքական դաշտ, ինչ որ պատասխանատվություն վրա վեկալ եմ, ինչը որ ես համարում եմ ճիշտ է ու պատրաստ եմ վերցնեմ, ու ոնց որ ես տես գալիս եմ սիրում մաքուր կոշիկներով, տես ոտս դնում եմ այդ քաղաքական դաշտ, ու առաջի բանը այնա որ դու եկել ես մեզ խաբելու։ Էդի sense բանը է, էլի, ոնց որ ու դու ու հերիք չի դա ոնց որ քեզ բան անում, դեխեն ինձ այդ հարցը տալի, ես ինչ եմ արել, ինչի համար եք ինձ այդ հարցը տալի, բայց մյուս կողմից հասկանում ես, որ դա բավականին լեգիտիմ ու ճիշտ հարց է։ Դու հասկանում ես, որ ինքդ էլ, եթե ուրիշ մարդը տես գա քաղաքական դաշտ, ինքդ էլ ես իրան տես վերաբերվելու, ասել ես, մի վայրկյան, դե դուրս ծնվար։ Այդ ոնց է կար, այդ ինչ իմանամ չես, դա շատ լեգիտիմ հարց է։ Ցավոք սրտի այդ հարցը պատասխան չունի։ Դրա ամենամեծ խնդրեմը այն է, որ այդ հարցը պատասխան չունի։ Ինչ ասեմ, մենք չենք խաբելու։ Կա ինչ որ քաղաքական ուժ, որ ասում է մենք խաբելու ենք։ Չկա, այդտեղ բանը քաղաքականության մեջ այն ինչքանը որ ես եմ կարողացել հասկանալ, կարևորը քո հետագիծն է, մարդիկ պիտի նայեն, թե դու ինչ ես ասել, ինչ ես արել, ինչ ես ասել, ինչ ես արել, ինչ ես արել, ինչ ես արել ու ես հուսով եմ, որ այն ճանապարհը, որը որ մենք անցնում ենք, այդ ճանապարհով մենք կարժանանանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությանը։ Կայուն մեծամասնությունը վերացնելու ձեր առաջարկը շատերի համար ընդունելի է, բայց արդյոք սրանով Հայաստանում կառավարման ճգնաժամ չի ստեղծվի, եթե օրինակ որևէ ուժի չհաջողվի այսպես մեծամասնություն ստանալ, իսկ կոալիցիոն կառավարություն ստեղծելու շուրջ բանակցությունները օրինակ չհաջողվեն։ Փաստացի ստացվում է, որ Հայաստանը մենք շարունակաբար այսպես արտահերթ ընտրությունների շրջափուլի մեջ ենք լինելու։ Նայեք, մաթեմատիկական իմաստով այն մոդելը, որ մենք առաջարկում ենք, այդ մոդելում տարբեր հնարավորություններ կան, որի արդյունքում կարող է մեր պետությունը անվերջ ընտրություններ անի։ Մաթեմատիկական իմաստով այդպես է։ Բայց իրականությունը իմ կարծիքով հետեւյալն է, որ նման բան չի լինելու։ Իմ կարծիքով կարող է լինի այնպիսի ընտրություն, որտեղ որ կոալիցիա չկազմվի, բայց հաջորդ ընտրություններում դա ավտոմատ լուծվելու է, որովհետև խնդիրը հետեւյալն է, նայեք, քաղաքական ուժերը իրանք շահից դրդված են գործում, էլի, այնտեղ բան չեն, էլի, իրանք ինչ որ տենց կոպիտ ասած դեբիլներ չեն, էլի, իրանք շահից դրդված են։ Հիմա նայեք, եթե իրանք անցել են ազգային ժողով ու ենթադրվում էր, որ ասենք այս 3 ուժը պետք է իրար հետ կոալիցիա կազմի ու իշխանության գա, հիմա հասել են ու գզվրտվում են իրար հետ։ Ինչ որ նախարարի պաշտոնում չեն կարող գան համաձայնության պայմանական ու արդյունքում չեն գալի ու այդ խորհրդարանը լուծարվում է։ Ինչ հանելու Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Այդ 3 ուժերին, ովքեր որ ասում են կգան կլուծենք այդ հարցերը, ձեն չի տալու։ Ասելու այ ժողովուրդ չեմ հասկանում, ես ոնց որ տանից ելնում ձեզ ընտրություն եմ անում, ինձ ասում եք կգնա կոալիցիա կազմեք չեք անում, հաջորդ ընտրություններին գնալու են ուրիշ ուժի են ձեն տալի։ Հիմա, բայց սա այդ 3 ուժը հասկանում են, չէ՞։ Այդ 3 ուժը հասկանում են, չէ՞, որ եթե իրանք հիմա արդյունքի չեկան, չկազմեցին իշխանություն, ժողովուրդ իրենց քթից հետի բերելու է։ Հիմա այս մեր կարգավորումների փաթեթի իմաստը հետևյալն է, իդեպ որ նայեք, ինքը գրեթե բոլոր կարգավորումները, օրինակ կրիպտո կարգավորման մասին խոսամ, որտեղ այդտեղ ես զբաղվել եմ այդ հարցով, նայեք, կա հետևյալ տրամաբանությունը։ Բոլորը վատն են, ամեն հնարավոր ձևով ամեն ինչ սահմանափակեք, ամեն ինչ թող իր հունով գնա, հանկարծ ոչ մի վատ բան չլինի, էդի կարգավորման մի մոտեցումն է, որը որ ցենց ավելի շատ տենց սովետական մոտեցումից ժառանգած մոտեցում է, նույն օրինակ ստարտափային ոլորտում ամերիկյան մոդելում լրիվ հակառակն է, այն մյուս ծերն է, էլի, իրանք ասում են, հա թողեք ինչ ուզում են անեն, հենց կհասնեն ինչ որ մի փուլի, այսինքն դու եթե դեռ ես մակարդակներում ես խաղում, ինչ ուզում ես արա, կհասնես այս մակարդակ, քեզ կբերեմ դաշտ։ Հիմա նույնը այն օրենքները, որոնք որ մենք ենք առաջարկում, մենք ասում ենք ժողովուրդ, եկեք մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ու այդ քաղաքացիների մեջ ծնված
քաղաքական առաջնորդներին, չնայենք թշնամիների աշկերով, չնայենք ինչ այո շատ բարդ է, մեր պատմությունը հակառակի մասին է մեզ անընդհատ ապացուցել, բայց դա պետք է հաղթահարել։ Եկեք չնայենք, որ իրանք թշնամիներ են, եկեք նենց համակարգ ստեղծենք, որը որ ինչ որ ձև կկարգավորի ամեն ինչ, դեն չի որ բասկը թողենք ինչ ուզում ա լինի, բայց նաև հնարավորություն տանք, որ այո ընդես sense tenants վատ խաղացողներ լինելու են, բայց այդ վատ խաղացողների հետևից ընկնելու արդյունքում դու լավ խաղացողների շանսերը вообще զրոյացնում ես, ընդհանրապես զրոյացնում ես։ Ես դες մեկ օրինակ բերեմ դրա հետ կապված, ես դες պաշտոնապես ասում եմ, հիմա գրեթե բոլոր կուսակցությունները խախտում են կուսակցությունների մասին օրենքը, հատկապես ֆինանսավորման մասով։ Պաշտոնապես ես ասում եմ, ես դες պարզ բան ասեմ, գիտեք Հայաստանի Հանրապետությունում քարտով, վիզա կամ մաստերկարդ քարտով կուսակցության փող չես կարող տաս։ Ու շատ པարզ խնդիր է, չէ՞։ Ինձ հետարքիր է, այս ասենք վերջի 10 տարում հաստատ քարտերը լավ պոպուլարիզացվել են, չէ՞։ Ինչի մի հատ կուսակցություն այս հարցը չի բարձրացնել։ Ինչի մի հատ կուսակցություն չի ասել, ժողովուրդ ջան, մեր հեշտ ձևով ֆինանսավորեք, էլի այդ քարտով ինչ ասես կարում եք առնեք, մեկ 1000 դրամ ինչա որ քարտով կանեք, այսինքն ոչ իրավական կառուցվածքը կա քարտով տալու, ոչ տեխնիկական, ոչ մեկ այդ հարցով չի զբաղվել։ Ինչի, որովհետև մեր կուսակցությունները անհասկանալի է թե ոնց են ֆինանսավորվում։ Իրանց հիմնական այն վատագույն դեպքերը բնականաբար այնա որ դրսից են ֆինանսավորում, որը որ պետության ազգային անվտանգության հարց է, բայց ոչ պակաս ազգային անվտանգության հարց է, երբ որ այդ կուսակցությունները ֆինանսավորվում են ինչ որ փոքր խմբակների միջոցով, ինչ որ շահեր սպասարկելու համար, որ քաղաքացիները ընդհանրապես անտեղյակ են այդ ինչա տեղի ունենում։ Հիմա, բայց ինչա տեղի ունենում։ Հիմա քանի որ իշխանությունն էլ են նույն ձև, իրակուսակցությունն էլ են նույն ձև ֆինանսավորվում, ինձ ոչ մեկ չի ասել սա պաշտոնապես չի հայտարարել, բայց իրականությունը էս է։ Բոլորին թույլ են տալի այդ օրենքը խախտել։ Այսպես կամ այնպես ոչ մեկի հետևից չեն գնում։ Ես ձեզ հավաստի ասում եմ, եթե մենք գնանք կուսակցությունում ինչ որ մի անհատին մի 3 հոգի գա քեշով փողը տա, հետո այդ մի անհատը կուսակցության մեջ դնի sense բաներ, ոչ մեկ մեր հետևից չի գալու, ոչ մեկի հետևից չեն գնալու տես բաների համար, որովհետև իրանք գիտեն, որ այդ օրենքները լավ չի, դրա վերահսկողության հավեսը չկա, մեկը բոլորը անում են, հիմա մի հատ է գնանք բոլորին դեմեմին մի հատ ասենք այդ խի եք այդ փողը sense դրել, ասելու են քաղաքական հետապնդում է, թեմա դառնա, զալա չկա։ Բայց իրականությունը այն է դառնում, որ դու փաստացի օրենքներով չի աշխատում այս համակարգը։ Ընդհանրապես օրենքներով չի աշխատում։ Ու կուսակցության դեպքում, որը որ մերն է, որ բացի են մեր ծրագրից մենք նաև մշակութային փոփոխություններ ենք ուզել բերել, այն որ մեզ ամբողջությամբ մեր անդամներն են ֆինանսավորում, կարան ամսական բաժանորդագրության փոխտան եւ այլն, դու ուզում ես այս ամեն ինչը կարգու կանոնով անես, դու անում ես կարգու կանոնով, բայց այդ բարդացնում է քո process-ները։ Հիմա այս ամեն ինչը կազմակերպել է, սրա հաշվապահությունը, սրա հստակ բաները, շատ բարդ է, կազմակերպչական լուրջ ռեսուրս է։ Դու ստիպված այդ ամեն ինչը անում ես, որ պրինցիպի կարելի չանեիր, որովհետև մեկը ոչ մեկի չի հետաքրում էդի։ Ու այն մնացած կուսակցությունները, ովքեր որ թքած ունեն այդ կանոնների վրա, մեկա թքած ունեն, իրենց հետևից գնացող էլ չկա։ Եվ պարոն Քոչարյան, ամփոփելով զրույցը, ինչ կոչով կդիմեք մեր այն քաղաքացիներին, ովքեր դեռ չեն կողմնորոշվել որ ուժի օգտին քվեարկեն, եւ նույնիսկ այն քաղաքացիներին, ովքեր որոշել են առհասարակ չգնալ ընտրության, ասելով որ իրենց համար տարբերություն չկա, Նիկոլ Փաշինյանը կլինի վարչապետ, թե մեկ ուրիշը։ Նայեք, մի հատ կարճ բան եմ, կոչ չլինի, մի քիչ բացեմ օրինակ այդ փոշիացման թեմայով մի հատ միտք ասեմ։ Նայեք, ուրեմն ցավոք սրտի մենք փորձել ենք նենց անենք, որ 30-40% բոլորին դեմ են մարդկանց համար ինչ որ հրապուրիչ վստահելի տարբերակ լինի։ Ընտրություններին կտեսնենք իշխանով են կարացի անենք։ Հիմա եթե մենք դեռ ունենք քաղաքացիներ, ովքեր որ չեն կողմնորոշվել, ես ասեմ հետեւյալի մասին։ Ուրեմն փոշիացման գաղափարը այդ քաղաքացիները նաև վախենում են, որ կգնան ինչ-որ մեկին կքվեարկեն ու կփոշիանա, չէ՞։ Նայեք, փոշիացման կոնցեպտը կա, դա գոյություն ունի, բայց փոշիացումը աշխատում է, ազդում է մենակ մանդատների քանակի վրա։ Փոշիացումը չի ազդում իշխանություն ձևավորելու վրա, այսինքն չի կարա փոշիացման արդյունքում օրինակ Նիկոլ Փաշինյանը իշխանության գա, տենց բան գոյություն չունի, այսինքն
ընտրություններում պայմանական Նիկոլ Փաշինյանը կամ Ռոբերտ Քոչարյանը իրանք կամ Սամվել Կարապետյանը իրանք պիտի գան ընտրություններում առանց փոշիացման sense tenants մեծամասնությունը հավաքեն, այսինքն sense tenants ստանան տոտալ իշխանությունը, հետո զուտ փոշիացման արդյունքում 10-ատ ավել մանդատներ, ոչ մի բան չի փոխում, վարչապետը իրանք են սաղ իշխանությունը սուպեր վարչապետության ձեռնը։ Փոշիացման տրամաբանությունը էսա չես կարա դու գնաս ընտրես մի ուժի այդ ձենը փոշիանա ու դրա արդյունքում ինչ որ մեկը իշխանության գա, տենց չի աշխատում փոշիացումը։ Այդ նարատիվը, որ այդ փոշիացման բրդվում է, դրա տրամաբանությունը ինչն է, որ ամեն ուժ մտածում է, որ այդ չկողնորոշված քաղաքացիները իրանցն են։ Ամեն մեկը մտածում է իրանցն են ու երբ որ այդ քաղաքացիներին ասում է դու հանկարծ չգնաս այդ փոքր ուժերի բան ընտրես, ավելի լավ է գաս իրանց ընտրես, բայց իրականությունը հետեւյալն է, եթե մարդ կա, ով որ չի կողնորոշվել, չի ուզում օրինակի համար ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ ըստ տիտուլային ընդդիմությանը, չի ուզում իրան ձեն տա, ինքը պաշտոնապես ասում եմ, եթե իրանց sense tenant ձեն չէր տալու, պաշտոնապես ասում եմ գնալ մի հատ փոքր ուժի ձեն տալ, որ այդ ձենը չի անցնելու, դրա արդյունքում ոչ ընդդիմությունն է իշխանության գալու, ոչ իշխանությունը գնալու է, պրոստը այդ ձենը տալու է իրանց։ Всё, այդքանով վերջանալու, ուրիշ ոչ մի բան դա չի լինելու։ Էսա իրականությունը, այսինքն այդ դրանից վախենալ պետք չի, ամենակարևոր բանը որ կարող անեք, դա ընտրություններին մասնակցելն է։ Շնորհակալ եմ պարոն Քոչարյան զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Իմ հյուրներ բոլորին դեմ եմ կուսակցության падգամավորության տեխնացու Արամ Քոչարյանը։ Կհանդիպենք։